Անուշակները ոտքերիս ու շուշաններ ձրքերիս, ու վարդերը այտերիս ու գարունը գրծքիս տակ, ու երկինքը հոգուս մեջ ու արևը աչքերիս, ու աղբյուրները լեզվիս, սարից իջը ես քաղաք։ Ու քայլեցի խայտելով ու շաղ տալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու շուշաններ ձյունաթույր, ու մարդիկ ինձ տեսնելով իրենց հոգնած աչքերին, տեսան ուրիշ մի աշխարհ, գարուն տեսան նորաբույր։ Ինչ թարմություն ասացին, ինչ թարմություն ու բացին լուսամուտներն իմ առջև, ու ես իմ սիրտը բացել, անցնում էի երկելով ու շաղ տալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու հասմիկներ հոգետով, կարծես մի ողջ բնություն մի պատանի էր դարձել, քաղաք իջել լեռներից, կանցներ զմրուխ թեքյաթով, երկրե երկիր շաղ տալով կակաչներ մեր ձեռքերի, մեր երկերի լուսաբացն ու գարունը լեռների։